Օրհնեցեք տիրոջը նոր օրհներքով, քանզի սքանչելագործություններ արեց նա, իր աչն ու իր սուրբ բազուկը փրկեցին նրան։ Տերը ցույց տվեց իրենից եկող փրկությունը, ազգերի առջև հայտնեց իր արդարությունը, իր ողորմությամբ հիշեց Ակոբին, իր ճշմարտությամբ տունն Իսրայելի, և երկրի բոլոր ծայրերը տեսան մեր Աստծո շնորհած փրկությունը։ Աղաղակիր տիրոջ առջև, ողջ երկիր, օրհնեցեք, ցնծացեք ու սաղմոս երգեցեք, սաղմոս երգեցեք մեր Աստծուն օրհնությամբ, օրհնությամբ ու սաղմոս երգությամբ, կոփածո շեփորի օրհնության ձայնով, օրհնությամբ, ցնծությամբ ու եղջերափողի ձայնով աղաղակեցեք տիրոջը, թագավորի առջև։ Թող խռովի ծովը իր մեջ եղած բոլոր կենդանի էակներով, տիեզերքն իր ամբողջ բնակիչներով, և գետերը թող ծապ տան միասին իրենց ձեռքերով, ու լեռները ցնծան տիրոջ առջև, քանզի Տերը եկել հասել է երկիրը դատելու, նա պիտի դատի աշխարհը արդարությամբ և իր ժողովուրդներին ճշմարտությամբ։